Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ընկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խանութ սրահում։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր այսօր ինձ չեն տեսել, իսկ այսօր մենք հանդիպում ենք երկրորդ անգամ։ Պարանդես 5 նախագիծներ Շանթի ուղիղ եթերում։ Մինչ հորիզոնը ամփոփում էր շաբաթվա կարևոր լուրերը, հեռուստահետողի քվեարկությունը սկսվեց և ավարտվեց։ Ինչպես միշտ շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր քվեարկեցին մեր մասնակիցների օգտին։ Շնորհակալություն ձեզ, ծափ։ Այսօր վայելեցինք երբեք չմոռացվող ռետրոյի շունչ, առաջարկում եմ վերհիշել լավագույն պահերը, գնացինք։ Es la historia de un amor como no hay otro igual que me hizo comprender todo el bien, todo el mal. It was already 3:30, but the night was young and so were we dancing. Nay, na na na. Did we have a ball still singing? Walk. Give me more than one caress. Satisfy this hungriness. When the sun shines, we shine together. I told you I'll be here forever. That I'll always be your friend. Can know that we'll stick it out till the end. Now I'm waiting more than ever. And when my life is over, remember when we were together? We were alone. That fast, la vida, la
That someday you wish you were a better man. You don't listen to her. Պարանլես 5 նախագիծն է Շանթի ուղիղ եթերում։ Մենք ամփոփում ենք հեռուստայտողի քվեարկության արդյունքները։ Կանոնների մասին իհարկե շատ ենք խոսել, բայց եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ այսօր վտանգավոր գոտում կհայտնվեն 2 զույգ եւ հեռուստադիտողի ձայների եւ ժյուրիի գնահատականների նվազագույն գումար ստացած 1 զույգ կլքի նախագիծ, այսքան բան։ Եթե դուք էլ սիրելի հեռուստադիտողներ մասնակիցներին գնահատեիք, այսպես ասած, ոչ թե անձնական հմայքից ելնելով, այլ պրոֆեսիոնալ աչքով, ապա ձեր աղյուսակը կլիներ այնպիսին, ինչպիսին է ժյուրի աղյուսակը։ Վերհիշեն գնահատականները, գնացինք։ Պարանտես 5 նախագիծն է Շանթի ուղիղ եթերում։ Միշտ ասել եմ եւ եւս մեկ անգամ կասեմ, որ ցանկության դեպքում հեռուստայետողը կարող է խառնել բոլոր հորիզոնականները, եթե չի խառնում, ուրեմն համաձայն է կամ հակառակը։ Իր անհամաձայնությունը արտահայտում է ակտիվ քվեարկությամբ։ Տեսնենք, թե ինչ կասի այսօր հեռուստայետողը։ Նախ ամփոփենք 5 զույգերի միջև։ Գնացինք։ 2 զույգ քիչ անց կհայտնվեն վտանգավոր գոտում։ Մեկը դուրս կգա գոտուց, իսկ մյուսը նախագծից։ Ովքեր։ Մենք կարող ենք հենց առաջին զույգին էլ ուղարկել վտանգավոր գոտի։ Անի և Պետրոս։ Ես ասացի, որ կարող եք, ընդամենը ասացի, դուք նախագծում եք։ Շնորհավորում ենք։ Մենք ամփոփում ենք դեռևս 5 զույգի արդյունքները։ Գնում ենք առաջ, նրանցից գոնե մեկը պիտի որ լինի վտանգավոր գոտում։ Եվ այսպես։ Արսեն և Լուսինե, դուք սպասում եք։ Հիմա ժամանակն է տալ այն զույգի անունը, ով հայտնվել է վտանգավոր գոտում։ Ես չէի ուզում, անկեղծ։ Բայց Մաշա և Արմեն լուրջ չէ ուզում ախացնել, բայց դուք նախագծում եք։ Շատ հետաքրքիր է, կա զույգ, որ իրեն տեսնում է վտանգավոր գոտում։ Իհարկե կա։ Կասեմ ավելին, համարյա բոլոր զույգերը։ Եվ այսպես Աննա և Հարութ։ Հիմա կիմանաք։ Եվ այսպես, վտանգավոր գոտին մոտեցավ, ես կասի շատ մոտեցավ, Մնաց և Քրիստինա։ Գիտեմ, որ կտխրեք, բայց ինչ արած։ Կանոններն են այդպիսին, մնաց Քրիստինա։ Կտխրեք, որովհետև դուք վտանգավոր գոտում
կտեսնեք ձեր ընկերոջը։ Իսկ դուք նախագծում եք։ Իհարկե հարց, բայց որ ընկերոջը։ Այս պայն երկու զույգ սպասում են։ Արսեն եւ Լուսինե։ Արսեն եւ Լուսինե։ Գիտեմ, որ ուզենայիք այստեղ կանգնել, կանգնալ կանաչ սենյակ, բայց պետք էլ չի գնալ, դուք նախագծում եք։ Վտանգավոր գոտում է Աննա և Հարութ զույգը։ Դեպ ասեմ, որ այսօր կանաչ սենյակ գնալու են վտանգավոր գոտում հայտնված մարդիկ, այդ իսկ պատճառով այդ սենյակը կլինի ոչ թե երջանկության, այլ տխրության սենյակ։ Եվ այսպես մինչև վտանգավոր գոտում հայտնված զույգը կգնա անի մոտ, ես առաջարկում եմ շփվել ժյուրի անդամների հետ։ Համաձայն եք արդյոք հեռուստահետողի այս որոշման հետ։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Նախ չգիտենք ով դուրս կմնա, որ Այո։ անհամաձայնություն հայտնեն կամ չէ։ Երբեմն լինում է, որ անհամաձայնություն կա ժողովրդի որոշման հետ, բայց խաղի կանոններն այսպիսին են, ինչ որ ժողովուրդը կորոշի, այնպես էլ կլինի։ Շնորհակալություն, իսկապես վտանգավոր գոտում հայտնվելը դեռևս չի նշանակում, որ զույգը նախագծում չէ։ Բայց ինձ հետաքրքիր է ևս մեկ ժյուրի, Գևորգ, կուզենամ նաև լսել ձեզ։ Ամեն դեպքում ովքեր էլ լինեն վտանգավոր գոտում, որ զույգն էլ որ դուրս մնա, հույսով եմ, որ բավականին մեծ դասեր է քաղում այս նախագծից եւ բնական է, բոլորն էլ պետք է հերթով դուրս գան, վերջում մեկն է հաղթողը։ Ինձ թվում է լավ ընկերներ ձեռք բերելը եւ լավ դասեր քաղելը իրենց դա շատ օգուտ է։ Այո, ի վերջո երկուսից մեկը վերադառնալու է նախագիծ, ով, դա կիմանանք րոպեներ անց, այժմ միանանք Անին, Անի լսում ենք։ Շնորհակալություն Գրիշա, մեզ մոտ արդեն գնալով տխրում է, կապ չունի այստեղ գալիս են բոլոր այն զույգերը, ովքեր վտանգավոր գոտում են, թե արդեն ապահով գոտում են, բոլորը տխրում են իրենց ընկերների համար։ Իսկ այս պահին Աննա, ինչ կասես, ինչ ես զգում, վտանգավոր գոտում առաջին անգամ ես դու հայտնվում, ձեր զույգը։ Երկրորդ։ Առաջին համերգինը եւս, հա։ Հիմա ինչ ես զգում, կա տարբերություն։ Ճիշտ ասած, ես սպասում էի, որ կհայտնվեմ, ասեմ ավելի վատինել եմ պատրաստ, քանի որ դրան պատճառ կա։ Ամեն դեպքում ես ասեմ։ Ո՞րն է պատճառը, ոտքի մասին է խոսքը։ Որ ոտքի պատճառը ես կարծում եմ լիարժեք։ Շատ չէ, բայց իհարկե լիարժեք չի, այդ ամեն ինչը շատ է, ոնց ասեմ, բացասական ձևով ազդում բարի վրա։ Ցավը չես կարողանում թաքցնես, ի վերջո պետքա պրոֆեսիոնալ լինես, որպեսզի կարողանաս բայց դեռ ոչինչ վստահ մենք չենք կարող ասել, դուք ընդհանրապես դեռ վտանգավոր գոտում եք, տեսնենք թե հետո ինչ է լինում, ուզում եմ ասել մի տխրի ամեն դեպքում, դեռ չգիտենք վերջում ինչ կլինի։ Գրիշա, միանանք քեզ, տեսնենք ով է մեզ էլի միանում։ Շնորհակալություն Անի։ Պարանդես 5 նախագիծներ Շանթի ուղիղ եթերում, հիշեցնեմ, որ մենք ամփոփում ենք քվեարկության, հեռուստահետողի քվեարկության արդյունքները։ Վտանգավոր գոտին սպասում է մյուս զույգին, ում։ Հիմա կիմանանք։ Որ զույգին ենք տեսնելու վտանգավոր գոտում, այսինքն որ զույգն է գնալու կանաչ սենյակ։ Բեն եւ Դիան։ Բեն եւ Դիան։ Դուք եք գնալու։ Բայց ձեր տան ուրախ սենյակ։ Դուք նախագծում եք։ Շնորհավորում եմ։ Զույգերից մեկը եւս վտանգավոր գոտում է։ Եվ այդ զույգի անունն է Լուիզա եւ Գոգա։ Ձեզ չէ թարգում թե ով է այդ զույգը։
Ամենադեպս դա դուք չեք, դուք նախագծում եք։ Շնորհավորում ենք։ Մնաց երկու զույգ։ Եվ նրանցից մեկը հաստատ վտանգավոր գոտում է։ Էրիկ եւ Մարիա, թե Նարինե եւ Կարեն։ Որ զույգին ենք ուղարկում կանաչ սենյակ։ Նարինե եւ Կարեն։ Համերգի ժամանակ կանաչ սենյակում դուք ուրախանում եք, բոլորն են դա հիշում։ Իսկ հիմա հակառակը տխրելու եք, որովհետև այս պահին կանաչ սենյակ գնում են ձեր ընկերները, դուք նախագծում եք։ Վտանգավոր գոտում է Էրիկ եւ Մարիա զույգը։ Այո, ծափերը շարունակվում են։ Ծափարում են բոլոր մասնակիցներին։ Անկախ թե որ գոտում են դրանք։ Դուք կարող եք գնալ արդեն Անիի մոտ եւ եւս մեկ անգամ շփվենք ժյուրի անդամների հետ։ Կիսում եք հեռուստայոթողի որոշումը թե ոչ Վարդուի։ Եթե անկեղծ այսօրվա գալան կարծում եմ 9 զույգից ընդամենը գոհացրեց 3 զույգը եւ կարծում եմ վտանգավոր գոտում անգամ կարող էին հայտնվել 4 զույգ եւ կարծում եմ հեռուստադիտողը այնքան սուր աչք ունի միանգամից եթե մի փոքրիկ վրիպում կա բարի մեջ միանգամից նկատում եւ չի քվեարկում ես կարծում եմ մեր հեռուստադիտողի որոշումը բավականին ճիշտ էր Սերգեյ Հակերչ ձեր կարծիք համաձայն եմ Վարդուի հետ մանավանդ հեռուստադիտողի հետ եթե հարկիր չեք ուզում այսպես եթե ուզում եք ավելի տափակ բաներ ասեմ կարող եմ շարունակել Շնորհակալություն անկեղծ այս խոսքերի համար միանում ենք Անին Շնորհակալություն Գրիշա Էրիկ ինչպես է տրամադրությունը Էրիկ Մաշա Նորմալ ես իմ սպասում էինք վտանգավոր գոտուն ճիշտ ասած զույգը ձևի բան ասում ասեմ Ահա Դե Այսպես են մտածում ենք, որ կհայտնվենք վտանգավոր գոտում։ Ինչն է պատճառը, գնահատականները, թե վատ աշխատանքը, թե կարող եք մի բան ավելանել, որ չարեցիք։ Անկեղծ լինեմ ասեմ։ Սերգեյ Դանիելյանի թեթև ձեռքով ենք հայտնվեցինք այստեղ։ Բայց կարող եք հեռուստադիտողի թեթև ձեռքով հայտնվել այնտեղ, ինչպես այն անգամ Բենի եւ Դիանը։ Կարծում եմ կարելի է թեթև ոտքով ապարել ու չմեղադրել ոչ մեկին։ Ինչ կասես դու այս առիթով։ Աշխատել ենք ամենայն դեպս, ես չգիտեմ իմ հնարավորության սահմաններում Դու ևս նշեցիր, որ ռումբան դժվար պար է եւ արել ես ամենաանհնարինն ու հնարավորը։ Բայց սպասում էի այս արդյունքին։ Շատ լավ, տեսնենք թե վերջում ինչ կլինի, քանի որ դեռ ոչինչ պարզ չէ։ Գրիշա, մենք գալիս ենք քեզ մոտ։ Աննա եւ Հարութ, թե Էրիկ եւ Մարիա։ Ով բարեց վերջին պարը այս նախագծում։ Եվ ով է մնում նախագծում։ Էրիկ եւ Մարիա Թե Աննա եւ Հարութ Ով է մնալու նախագծում Իսկ ով է վարքյաններ անց լքելու մեր նախագիծը Այսպես Էրիկ եւ Մարիա Դուք պատրաստվում եք հաջորդ պարին լավ եք անում բայց արդեն ուշ է դուք լքում եք նախագիծը ծափարում ենք այս զույգին Աննան եւ Հարութը նախագծում են այո Էրիկ, կանխազգում էիր դու այսօր, ամբողջ օրվա ընթացքում զգում էիր, ասում էիր, որ դուրս եմ մնալու։ Դե ասա, ինչ կասես վերջում։ Կարճ լինեմ, մենակ ամենասկզբից շնորհակալ եմ Շանթ հեռուստաընկերությանը նախագծին մասնակցելու հրավերը ստանալու համար։ Երկրորդն էլ ուրախ եմ շատ, որ ձեր բերեցի այսպիսի ընկերներ։ Մենակ այդքան է։ Շնորհակալություն, բարձր ծափարում ենք Էրիկ եւ Մարիա։ Այս յանալի զույգը ցավոք սրտի լքում է նախագիծը։ Այսպես էլ ավարտվեց այս օրը։ Այսպիսին է ձեր որոշումը։ Իսկ վաղը նոր օր է սկսվում։ Կհանդիպենք։
Այսօր այսքանը։ Բայ։